Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Անտունյան, քանի որ պարոն Արշակյանը ինձ էր խոսքում դիմում երկու դիտարկում, էլի ասեք, նախ թվերը վերցված էին էկոնոմիկայի փոխնախարարի ասած, որին հանդիպանը շատ մարդիկ են ներկայացել, այսինքն չափազանցության մասին խոսք չկա, թվերը նույն ձեր կառավարությունից է ոնց որ գալիս։ Մեկ, երկրորդ, դիմում եմ 5 տարվա, որտեղ նախարարությունը նոր է ստեղծվել, մեր միջոցներով նախարարություն եք ստեղծել, որը արդյունավետության համար բոլորս անհամբեր սպասում ենք, որ լավանա։ Դրա համար ոնց որ դիմում եմ ձեզ, դրանից առաջել ենք կառավարության և իշխանությունների հետ շփվել ու բոլորին միշտ նշել ենք, ասենք, որ ռազմավարությունը կարևոր է, բայց այո, ճիշտ եք, սպասում ենք վաղուց, բայց քանի որ դուք 5 տարի եք իշխանության, դրա համար ես 5 տարում ենք էլի նշում, ձեզնից ենք էլի սպասում հլը, որ քանի իշխանության ոնց որ ղեկին եք, դրա համար ոնց որ ձեզ էր խոսքը, նենց որ իսկ նախորդ այն չարածները ցավոք սրտի հիմա շարունակվում է, ձեր կողմից առաջարկները շատ քիչ են այս փոփոխությունների, դրա համար նստել ենք ոլորտով ենք անում այս գործը, այն դեպքում որ նախարարություն կա, կարարաներ բերեր տար, բայց քանի որ նենց արագ են փոխվում կառավարիչները, չեն էլ հասցնում ծանոթանան ոլորտին, այդ է խնդիրը։ Ուզում եմ ասեմ, պեչի էլի թիրախային ասել Գևորգ ջան, ասես բան ես ասել, ոնց որ լավ չի, որովհետև փաստացի լավ կներ գործանային, արդյունքը շատ ավելի լավ կներ, մենք էլ հիմա բիզնեսով կզբաղվեինք, ոչ թե ստեղ նստած կներ։ Ոնց որ քննարկումը նորից են սկսելու, բայց եկեք, խնդրեմ պարոն Արշակ։ Պարոն Սաֆարյան, ամենևին ձեզ նեղացնելու միտում չունեի, կներեք, եթե տենց է անկալվել, բայց չէ, մենք խնդիրը նրանում է, որ ես ուզում եմ, որ մենք ամբողջական պատկեր ունենանք, ընդհանրապես այդքան բան, եւ քննադատությունն էլ ընդունում եմ, այսինքն այո, պետք է ավելի արագ լինել եւ ավելի արդյունավետ, եւ ես նաեւ ուզում շնորհակալություն հայտնել ոլորտին, որ իրենք ջանքեր են գործադրել, սա մեր բոլորի գործն է ի դեպ, այսինքն ես էլ եմ երեկի ոլորտից է, այսօր իշխանության անդամ եմ, վաղը չգիտենք ինչ կլինի, այսինքն խնդրում եմ, որ հանկարծ բան չանեք, անձնական չընդունեք, էլի։